Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության արտահերտ նիստի աշխատանքները։ Նախ օրակարգը պիտի հաստատենք, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ օրակարգը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք մեր բոլոր 4 հարցերն էլ զեկուցվող են, քննարկում ենք հարցամար 3-ը եւ հարցամար 4-ը Հայ Գրիգորյանին Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի նախագահի պաշտոնից ազատելու եւ Արգիշտի Քյարամյանին Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի նախագահ նշանակելու մասին հարցերը զեկուցող վարչապետի աշխատակազմի ղեկավար Արարիկ Հարությունյան 2 հարցեր միասնաբար զեկուցիկ։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 3-րդ հարցով առաջարկում եմ ղեկավարելով Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի մասին օրենքի 23-րդ հոդվածի 5-րդ մասով, 22-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ ենթակետով Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է Հայ Գրիգորյանին ազատել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահի պաշտոնից 4-րդ հարցով ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի մասին օրենքի 20-րդ հոդվածի առաջին մասով Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է Արգիշտի Քյարամյանին նշանակել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահ, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, հարգելի գործընկերներ, ես նախոզում եմ պարոն Գրիգորյանին շնորհակալություն հայտնել վերջին 3 տարում քնչական կոմիտեի նախագահի պաշտոնում կատարած աշխատանքի համար։ Ես ուզում եմ ասել, որ բարձր եմ գնահատում պարոն Գրիգորյանի աշխատանքը այդ կարգավիճակում, այդ պաշտոնում, եւ մենք առաջիկայում կքննարկենք պարոն Գրիգորյանի հետ մեր հետագա անելիքները։ Ես համոզված եմ, որ պարոն Գրիգորյանի մասնագիտական կարողությունները եւ հմտությունները մենք անպայման պիտի կիրառենք մեր պետական կառավարման համակարգում եւ այս հարցաշխատանքային պայմաններում մենք պարոն Գրիգորյանի հետ կքննարկենք։ Պարոն Քյարամյանը ծանոթ է բոլորիդ, նա ժամանակին զբաղեցրել է պետական վերահսկողական ծառայության պետի պաշտոնը, այնուհետև ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը, եւ ապա նշանակվել է ներկայումս զբաղեցնում է, այսինքն այս պահին արդեն չի զբաղեցնում քնչական կոմիտեի նախագահի տեղակալի պաշտոնը։ Եվ ես ուզում եմ ձեզ հաջողություններ մաղթել, պարոն Քյարամյան, նոր նշանակման կապակցությամբ եւ նոր կարգավիճակում։ Իհարկե, քնչական կոմիտեն մեր ամենամեծ քնչական մարմինն է, որը կատարում է, իրականացնում է նախաքննության Հայաստանի Հանրապետությունում առյուծի բաժինը, եւ մենք պետք է միշտ անընդհատ մտածենք կոմիտեի եւ ընդհանրապես մեր նախաքննության մարմինների, իրավապահ մարմինների արդյունավետ դուցյան բարձացման ուղղությամբ, եւ իհարկե ես համոզված եմ, որ պարոն Գրիգորյանը նաեւ իր գիտելիքները եւ փորձը կգիսի, արդեն իսկ կիսել է եւ կշարունակի կիսել պարոն Քյարամյանի հետ եւ բոլոր միջոցներով կաջակցի պարոն Քյարամյանին, որպեսզի նրա գործունեությունը քնչական կոմիտեի նախագահի պաշտոնում լինի արդյունավետ։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Մեծ արգո, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, պարոն վարչապետ, ձեզ եմ ուզում շնորհակալություն, խորին շնորհակալությունս հայտնել ընձեռված հնարավորության համար 3 տարի միասին աշխատելու կապակցությամբ։ Անչափ շնորհակալ եմ բարձր գնահատականի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, պարոն Քյարամյան, խնդրեմ։ Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն եմ հայտնում այս կարևոր ժամանակահատվածում այսչափ պատասխանատու պաշտոնում ինձ նշանակելու համար։ Ամեն ինչ արվելու է, որպեսզի քնչական կոմիտեի առջև ծառացած խնդիրները լուծվեն արագ եւ արդյունավետ։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալ եմ, հարցեր, ելույթներ չկան, ըստ այդմ քվեարկության է դրվում հարց համար 3-ը Հայ Գրիգորյանին Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահի պաշտոնից ազատելու մասին։ Հարցը կձևակերպեմ այսպես. ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քվեարկության է դրվում հարց համար 4-ը Արգիշտի Քյարամյանին Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահ նշանակելու մասին հարցը։
ովքեր են կողմ որոշման կայացմանը, դեմ չունենք, որոշումը կայացված է, պարոն Գրիգորյան, ես մեկ անգամ շնորհակալ եմ ձեզ, պարոն Քյարամյան, շնորհավորում եմ և հաջողություններ եմ մաղթում։ Քննարկում ենք հարց համար 2-ը, պետական տուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն և լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծին հավանություն տալու և անհետաձգելի համարելու մասին հարցը զեկուցող Էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Վահան Քերոբյան, խնդրեմ պարոն Քերոբյան։ Ներկայացնում եմ պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագիծը իրենց ներկայացնում է պղնձի և մոլիբդենի և իր տարբեր ձևերի խտանյութեր, հանքանյութեր վրա լրացուցիչ պետական տուրք սահմանել օրենքի ուժի մեջ մտնելուց մինչև տարվա վերջ ժամանակահատվածի վրա, որի հիմնական շարժառիթները եղել են առաջինը 2021 թվականին այս երկու մետաղների միջազգային շուկաներում գները կտրու կաճ են արձանագրել մոտավորապես 50%-ով, այսինքն պղինձը 6000 դոլարից բարձրացել է մինչև 9230 այսօրվա թիվը, իսկ մոլիբդենը 24000-ից մինչև 41000 դոլար մի մետրիկ տոննայի համար, որի արդյունքում հանքարդյունաբերող ընկերությունները գերշահույթներ են ստանում, որը այնքան էլ լավ արտացոլված չի ռոյալթիի մեր այսօրվա ունեցած բանաձևերում և ըստ էության շատ քիչ չափով փոփոխվում բյուջեի մուտքերը այս միջազգային շուկաներում գների այսպիսի կտրուկ բարձրացումներից։ Այս մոդելը մենք կարելի ասել նաև կրկնօրինակել ենք Ռուսաստանում լրիվ իդենտիկ մեթոդներով իրենց մետաղների արտահանողների վրա դրել են արտահանման պետական տուրք և միաժամանակ կառավարությունը Ռուսաստանի որոշել է, որ պետք է կտրուկ վերանայվի նաև ռոյալթիների հաշվարկման կարգը, որովհետև էլի իրենց մոտ էլ ունեցած կարգավորումները չեն արտացոլում այն շուկայական պատկերը, որը որ կա։ Այսպիսի որոշման կայացման համար մենք 3 հիմնական ճշմարտություններից ենք բխվել։ Առաջինը դա իհարկե նաև, որ Հայաստանի Հանրապետության դերքը պատկանում է Հայաստանի Հանրապետության ժողովրդին, և երբ որ շուկայական բարենպաստ կոնյուկտուրա է լինում, դրանից պետք է առաջինը օգտվի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Երկրորդը նաև, որ մեր երկրի առջև կանգնած մարտահրավերները այնքան մեծ են և այնքան խոշոր են, որ մենք իրավունք չունենք շռայլություն մեզ թույլ տալ և երկարաժամկետ քննարկումների մեջ մտնել, և սա այն դեպքն է, որ արդեն տարվա սկզբից մետալուրգիական հանքարդյունաբերական ընկերությունները վայելում են այս գերշահույթները, և այն, որ մենք այս պահից մինչև տարվա վերջ կիրառում ենք, դա կարելի ասել համեստ կոմպենսացիա է իրանց ստացած գերշահույթների նկատմամբ։ Եվ երրորդը, իհարկե արդեն ասեցի, որ ռոյալթիի այսօրվա հաշվարկման մեխանիզմը չի արտացոլում այն, որ պղնձի և մոլիբդենի և մյուս մետաղների գների աճից պետք է առաջինը օգտվեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Մենք առաջարկում ենք պետական տուրք սահմանել արտահանման վրա շուկայական գների մոտավորապես 15%-ի չափով, որը մեր կարծիքով արդար բաշխում է այն գերշահույթների, որը որ այսօր գոյանում է հանքարդյունաբերող ընկերությունների մոտ։ միաժամանակ շատ ենք քննարկել արդեն գործընկերների հետ, որ ռոյալթիի հաշվարկման կարգը պետք է փոխել, դա մի քիչ ավելի երկար գործողություն է, և դրա արդյունքում մետաղական և ոչ միայն մետաղական հանքերից Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ստացած եկամուտները պետք է համապատասխանեն հենց այդ ֆունդամենտալ ճշմարտությանը, որը ընդերքը ժողովրդինն է, և հիմնական հասույթը պետք է ստանա ժողովուրդը։ Ասենք մենք չունենք նավթ, բայց ունենք ուրիշ օգտակար հանածոներ, բայց այլ նավթային տերությունների պես հարուստ չենք, որովհետև մեր պարագայում մեր ստացած օգտակար հանածոների առուծի բաժինը գնում է
ոչ թե պետական բյուջե, այլ գնում է մասնավոր ընկերությունների մոտ։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։ Խնդրեմ հարցեր, նկատառումներ։ Համեցեք, պան Գրիգորյան։ Կարծում ենք, որ այո, արագության իմաստով պարոն Քերոբյանի առաջարկը միակ հնարավոր տարբերակն է, բայց ինքը պարունակում է կիրառման ռիսկեր, ու նոր ուղղակի ուզում կրկին ասել, որ նպատակների հետ կապված ունենք 100%-անոց կոնսենսուս, բացարձակ որևէ մեկը դեմ չէր, քննարկման ընթացքում էլ կարծում եմ հիմա էլ նպատակին, բայց այս գործիքի աշխատանքի մասով այնուամենայնիվ ռիսկեր տեսնում ենք։ Կառավարությունը նրա համար է, որ ռիսկերը կառավարի և երկրի շահերին համապատասխանող գործողություններ ծավալի։ Այնպես որ ես հասկանում եմ բոլոր հնարավոր ռիսկերը և այդ օրակարգը ինչ օրենքի փոփոխություն, կարգավորումների փոփոխություն անհրաժեշտ է իրականացնել, աշխատեք իրականացրեք, մեկը մյուսի հետ կապ չունի։ Հետևաբար հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար մեկը Հայաստանի Հանրապետության 2022-24 թվականների պետական միջնաժամկետ ծախսերի ծրագիրը և Հայաստանի Հանրապետության կառավարության պարտքի բեռի նվազեցման 22-26 թվականների ծրագիր հաստատելու մասին հարցը։ Զեկուցող ֆինանսների նախարարի պաշտոնակատար Ատոմ Ջանջուղազյան։ Պարոն Ջանջուղազյան, խնդրում եմ 10 րոպեի մեջ տեղավորվել։ Շատ լավ, շնորհակալություն։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, այս տարին առանձնահատուկ է նրանով, որ բացի միջնաժամկետ ծախսերի ծրագրից հաստատվում է նաև 5-ամյա ժամանակահատվածում պարտքի շեմից կառավարելի միջակայք տեղափոխելու սցենարը մինչև 2026 թվականի համար տվյալ դեպքում։ Դա նաև փոխում է մեր հարկաբջետային կանոնների տրամաբանությունից։ Մենք տարվա ընթացքում պարբերաբար վերանայել ենք սպասումները ինչպես 2021 թվականի, այնպես էլ առաջիկա ժամանակահատվածի համար մակրոտեսական ցուցանիշների կանխատեսումները։ Այդ տեսակետից մենք ոչ մի այսպես ոչ օրինաչափ գործողություն չեն կարել, դրանով զբաղվում են նաև այլ միջազգային հեղինակավոր կառույցները, ինչպես ամբողջ աշխարհի տնտեսության, այնպես էլ Հայաստանի Հանրապետության համար, և այդ տրամաբանությամբ մենք ունեցել ենք հունվարին մի իրավիճակ, երբ նպաստավոր չէին գնահատվում զարգացումները համաշխարհային տնտեսության, ինչպես նաև դրանից բխող Հայաստանի Հանրապետության, որով պայմանավորված առաջարկվել է վերանայել ինչպես 2021 թվականի ծախսային մասը, այնպես էլ 2022-ից 24 թվականների համար առաջարկվել է նոր շրջանակ, դրանից բխող նաև ծախսային չափականակներ պետական մարմինների համար։ Այնուհետև պայմանները փոխվել են, արտաքին հատվածում տեղի են ունեցել զարգացումներ, վերանայվել են նաև կանխատեսումները կապված մեր գործընկեր երկրների և միությունների սպասվող զարգացումների հետ, դրանով պայմանավորված մենք նույնպես վերանայել ենք և համատաբար ավելի նպաստավոր իրավիճակ է գնահատվում, այլ կերպ ասած, եթե բյուջեով նախատեսված էր, որ մենք կամ կանխատեսված էր, որ մենք կունենանք 3.2% տնտեսական աճ, որոշակի համախառն ներքին արդյունքի անվանական մեծությամբ, ապա այս վերջնական այս փուլում ունեցած վերանայված տարբերակով սպասում են, որ իրական աճը կլինի 6%, իսկ անվանական արտահայտությամբ համախառն ներքին արդյունքը կլինի 6.880 միլիարդ դրամ, ինչպես տեսնում եք առաջին տողում հենց 2021 թվականի համար, ու դրանից բխում է նաև արդեն առաջիկա ժամանակահատվածի կանխատեսումները։ Ուղղակի ուզում եմ նշել, որ մենք երկու սցենար ենք առաջարկում միջնաժամկետ ծախսերի ծրագրում, առաջինը բազային սցենարն է, ինչը ես հիմնական ցուցանիշը քիչ առաջ ներկայացրեցի, և երկրորդը պայմանական անվանման բարձր աճի սցենարը, որը ստերության 7% առաջիկա ժամանակահատվածի համար կայուն տնտեսական աճի առաջարկա իր մեջ պարունակում, ավակնություններ ունենալով, որ կարող է նաև ավելի բարձր լինել։ Սա է այդ տրամաբանությունը կանխատեսումների վերանայման և առաջարկող նախագծի մեջ, դա ըստ էության արտացոլված է։ Այստեղ ներկայացված են նաև կանխատեսումները տարբեր երկրների և միությունների համար, որոնք կատարվել են տարբեր ժամանակներում, սա էլ ժամանակագրությունն է, ինչպես ֆինանսների նախարարության կողմից կատարված կանխատեսումների փոփոխության, այնպես էլ այլ
մարմինների, կենտրոնական բանկ, համաշխարհային բանկ եւ այլն։ Այստեղ եթե ուշադրություն դարձնենք, արժույթի միջազգային հիմնադրամը դեռևս չի վերանայել իր կանխատեսումը, դա պայմանավորված է նրանով, որ մենք ծրագիր ենք իրականացնում հիմնադրամի հետ, բայց արտահերտ ընտրությունների գործոնով պայմանավորված այդ վերանայման գործընթացը հետաձգվել է, ենթադրվում է սեպտեմբերին առաքելություն կլինի եւ կվերանայվեն նաեւ հիմնադրամի կողմից կանխատեսումները սպասումների։ Հարկաբյուջետային քաղաքականության տեսակետից մենք առաջիկա ժամանակահատվածում օրենքի պահանջները պահպանելու համար այլ ընտրանք քան հարկաբյուջետային կոնսոլիդացիան ունենք, ինչը պետք է նպատակաուղված լինի նաև հարկային պոտենցիալի բարձրացմանը, որտեղ այլ հավասար պայմաններում հարկաբյուջետային կոնսոլիդացիան ենթադրում են որոշակի սահմանափակումներ տնտեսական աճի տեսակետից, բայց հաշվի առնելով, որ մենք ինչպես արդեն ասացի, կուտակել ենք որոշակի խնդիրներ կամ օգտագործել ենք մեր նախկինում կուտակած դիմադրողականության պաշարները, հիմա պիտի ջանք գործադրենք, որպեսզի վերականգնվի այդ պաշարները, իսկ դրա ճանապարհը, ինչպես արդեն այստեղից երևում է, համախառն ներքին արդյունքում կապիտալ ծախսերի կշռի զգալի մեծացումն է, սա այն մասն է, ինչը վերաբերում է բյուջետային գործառնություններին։ Հարկաբյուջետային կանոնների համակարգն այստեղ ներկայացված է, եթե հարցեր կլինեն դրան բազմից սառից եղել անդրադառնալու կարող են ևս մեկ անգամ մանրամասնել, սա այն բյուջետային շրջանակն է, որը ներկայացված է նախագծում, ևս այդտեղ այս վերանայվածության մեջ ներառված են 2021-22-23 թվականի և համանմանորեն նաև 24 թվականի ցուցանիշները, այստեղ կարելի է գտնել ճիշտ այն քաղաքականության արտացոլումը հարկաբյուջետային, ինչ որ քիչ առաջ ներկայացրեցի, որը մենք պետք է իրականացնենք։ Կառավարության պարտքի դինամիկան ներկայացված է այս գծապատկերում, որի արդյունքում ենթադրում եմ, որ արդեն 23 թվականից սկսած այլ հավասար պայմաններում, նույնիսկ ոչ այս բարձր աճի սցենարիալ բազային սցենարի իրականացման դեպքում, մենք ունենանք 60%-ից ցածր պարտք հնարաբերակցություն, ինչը նշանակում է, որ մենք լրացուցիչ կապիտալ ծախսերի քննարկման հնարավորությունը չենք սահմանափակում։ Բարձր աճի սցենարի համար մենք պիտի ջանք գործադրենք, որովհետև բազային սցենարին պիտի ավելացնենք և ռեսուրսներ, և տնտեսական քաղաքականություն, որպեսզի հնարավորություն ունենանք միջինում 7% կայուն տնտեսական աճ ունենալ։ Ներդրումային քաղաքականության բարելավում դա նշանակում արտահանելի հատվածի նկատմամբ վերաբերմունքի փոփոխություն և բնականորեն արտադրական գործոնների արտադրողականության բարձրացում։ Թերևս այսքանը հասցրեցի, պարոն վարչապետ, բայց եթե հարցեր կլինեն, կփորձեմ պատասխանել։ Շատ լավ։ Ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել հետևյալ մի քանի հանգամանքների վրա։ Նախ օրենքով մենք ունենք պարտավորություն այսօր ընդունել միջնաժամկետ ծախսերի ծրագիր, սա մեր այսօրվա վերջին ժամկետն է։ Երկրորդը, մենք ունենք ընթացակարգեր և մյուս կողմից ունենք նոր իրողություններ։ Ընթացակարգերն ինչ որ ասացի, նոր իրողությունը այն է, ինչի մասին ես ասել եմ ընտրություններին հանձնյուրթած հենց առաջին կառավարության նիստի ընթացքում։ Ինչն է դա։ Առաջիկայում մենք պետք է ընդունենք կառավարության ծրագրի իրականացման միջոցառումների ծրագիրը և մեր ողջ հետագա գործունեության հիմնարար փաստաթուղթը, եթե մի քիչ շատ կոպիտ ձևակերպենք, լինելու է, այսինքն կոպիտ չէ, լինելու է քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագիրը։ Հետևաբար առաջիկայում կառավարության ծրագիրը 2022 թվականի բյուջեն, կառավարության ծրագրի իրականացման միջոցառումների ծրագիրը ամբողջությամբ պետք է հենված լինի քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի վրա։ Կապ չունի կառավարությունում ինչքան և գերատեսչություններում, ինչքան որ գերատեսչությունները կղեկավարեն կուսակցական պատկանելություն ունեցող անձինք, որ հատվածը կղեկավարեն անկուսակցական անձինք, բոլոր ամբողջ պետական մարմնի ռեսուրսը պիտի կենտրոնանա քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի իրականացման վրա։ Առաջիկա 5 տարում դա է մեր անելիքը, մենք այլ անելիք չունենք։ Իհարկե հնդածս կարող են չի բացառվում նոր ծրագրեր ներառում, ես հիմա այսօր աշխատանքային կարգով նաև, որովհետև հիմա մենք խնդիր ունենք, որ օրինակ Եվրամիությունը մեզ առաջարկում է 1.6 միլիարդ պլյուս 1 միլիարդ եվրոյի ծրագրեր, և մենք այսօր լուրջ մարտահրավեր է, որ 4 տարվա ընթացքում այդ ծրագրերը պետք է իրացնենք։ Իհարկե այդտեղ մենք կլինեն ծրագրեր, որոնք համընկնում են մեր նախընտրական ծրագրի հետ, բայց կան ծրագրեր, որոնք նաև
ինչ որ առումով չեն համընկնում, բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ ճիշտ աշխատանքի դեպքում ամբողջությամբ կարելի է համադրել եւ այդ ֆինանսավորումը ապահովել, ներդնել մեր ընդհանուր անելիքի տրամաբանության մեջ։ Եվ հետեւաբար, ինչպես պարոն Ջանջուղազյանը սիրում է հաճախ կրկնել, այս միջնաժամկետ ծախսերի ծրագիրը քարին գրված չի։ Սա ճկուն փաստաթուղթ է։ Մենք այսօր սա պետք է ընդունենք և սկսենք աշխատել, արդեն վաղուց հանձնարարականները տրված են կառավարության ծրագրի նախագծի վերաբերյալ, կառավարության ծրագրի իրականացման միջոցառումների ցանկը հաստատելու մասին որոշման վերաբերյալ և ի վերջո 2022 թվականի բյուջեն ամբողջովին պետք է կազմվի այդ տրամաբանության մեջ։ Ես անկեղծ պիտի ասեմ, ես հույս ունեմ, որ այս տարին և բյուջեի եկամուտների առումով և կանխատեսումների առումով մենք արդեն ունենք կանխատեսման աճ, այսինքն մենք 1 ու չգիտեմ քանի տոկոսից, թե 3%-ից հասել ենք 6%-ի, և մենք պետք է դինամիկ այս պրոցեսը ապահովենք։ Եվ ես ինչ եմ առաջարկում, առաջարկում եմ, քանի որ նախնական քննարկումներ են եղել, այսօր մանրամասների մեջ շատ չխորանալ, այսօր այս փաստաթուղթը այս տեսքով ընդունել և ավելի հանդարտ աշխատանքային պայմաններում աշխատակազմի հետ, փոխվարչապետերի հետ, ֆինանսների նախարարության հետ այդ հարցերը քննարկեք, ճշգրտեք, որպեսզի մենք բյուջեի մեջ և միջոցառումների ծրագրի մեջ այդ ամեն ինչը արտացոլենք։ Բայց քանի որ անդրադարձա այդ թեմային, ես էլի ուզում եմ հիշեցնել, որ մենք այսօր արդեն պետք է նախընտրական ծրագրով միջոցառումները իրականացնելու ուղղությամբ մտածենք։ Մասնավորապես ես նախորդ մեր քննարկմանը հանձնարարական եմ տվել շարքը, որ մենք սկսել էինք դեռևս ընտրություններից առաջ դպրոցների և մանկապարտեզների շինարարությունների ընթացքը ապահովելու։ ես ակնկալում եմ, որ մինչև տարվա վերջ մենք առնվազն մի քանի տասնյակ այդպիսի նախագծեր կառավարության նիստով հաստատելու ենք և դնելու ենք իրականացման, այսպես ասած, հոսքագծի վրա։ Իմ ընկալումն է նա, որ մենք այս թեմային պետք է հիմա շատ ավելի հաճախ անդրադառնանք, այդ թվում այս կարգի ամբողջ կազմով խորհրդակցությունների ֆորմատով, քան սովորաբար անդրադարձել ենք, և շատ մանրամասն պետք է բաշխենք, վերաբաշխենք, դիտարկենք, արդյունավետ դարձնենք, ավելի շատ եկեք կենտրոնանանք ծախսերի արդյունավետությունը ապահովելու վրա, և միջոցները, եթե մենք ունենք ծրագիր, եթե մենք ունենք հստակ տեսլական, թե մենք ինչ ենք անում և ինչպես ենք անում, մեր փորձը ցույց է տալ, փոխվարչապետ Գրիգորյանը նախորդ քննարկմանը, որը ավելի ներկազմով էր, շատ լավ դիտարկում արեց, ասեց, մենք չենք կարող հիշատակել մի նախագիծ, որը չի իրականացվել ֆինանսավորման բացակայության պատճառով։ Այսինքն մենք այդպիսի խնդիր չունենք և հետևաբար եկեք կենտրոնանանք ծախսերի արդյունավետությունը բարձրացնելու վրա։ Համեցեք, ջանջուղ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, դրա համար ես ներկայացրեցի, որ բազային սցենարով միջնաժամկետ ծախսերի ծրագիրը մշակված, նախագծված, և որպեսզի մենք այս բարձր աճի սցենարը ունենանք մեր համար 5, առնվազն պետք է դրատակ ընկած տրամաբանությունը մեր համար հասկանալի լինի և պատասխանատուներովս կարողանանք հիմնավորել, որ դա տեղի ունեցող ծրագիրը։ Մենք դրա համար առաջարկում ենք դա դարձնել մեր համար օրակարգ, գնալ այդ ճանապարհով, որ մենք ուզում ենք դա անել, և երբ որ դրան կհասնենք, այդ հնարավորություն կտա մեզ լուծել այս մնացած խնդիրները, բայց այդտեղ միայն ցանկությունը պետք է իր միսու արդյունք տալ ցանկությանը։ Ես ասում եմ, որ մենք տեսական բանավեճերից դուրս գանք և առերեսվենք իրականության հետ։ Հիմա մենք հենց նույն ձեր կանխատեսման համաձայն տարվա սկզբում մենք կանխատեսում ենք 3% աճ, հիմա տնտեսական աճի կանխատեսումը կրկնակի ավելացել է, և այդ բանավեճի մեջ իրականությունն է կարևորը, և մենք մեր եկամտային հնարավորությունները ավելի մեծ են, քան մենք ի սկզբանե կանխատեսում ենք։ Եվ հետևաբար ես նախկինում համաձայն եմ եղել այդ դիրքորոշմանը, որ մենք քիչ ասենք շատ անենք, բայց հիմա մենք արդեն շատ ասել ենք և պետք է շատ անենք։
Պարոն վարչապետ, ես համոզված եմ, որ այնինչ գրված է մեր նախընտրական ծրագրում հնարավոր է իրականացնել, եւ պարոն Ջանջուղազյանը շատ կոնկրետ թվային ցուցանիշներով մեր նախորդ քննարկմանը ներկայացրեց, թե ինչ է պետք անել, որպեսզի այդ տնտեսական աճի սցենարներին հասնել, եւ երեք կոմպոնենտ նշեց: ներդրումներ, արտահանում եւ արտադրողականության աճ։ Հիմա շատ կոնկրետ է այդ երեք թիրախները, այսինքն եւ կառավարությունը ունի գործիքակազմ եւ կարգավորող եւ ֆինանսական, այսինքն ֆինանսապես կառավարությունը կարա ներդրվի ծրագրերում, կապիտալ ծրագրերում եւ ինչու ոչ արտահանելի ոլորտում ուղիղ ներդրումային ծրագրերում, մենք նմանատիպ գործիքներ դեռևս 2020 թվականից ստեղծել ենք, արտադրողականության աճնել ամբողջապես էլի կարգավորման դաշտում է, էլի որոշակի ֆինանսական աջակցության ծրագրերով։ Այսինքն շատ կոնկրետ երեք ուղղություն կա, պարոն վարչապետ, որոնց ուղղությամբ պետք է առաջարկվեն ծրագրեր համապատասխան նախարարությունների եւ մարմինների կողմից, որպիսի 7%-ը չէ, մեր լավատես տեսական սցենարով 9%-ը լինի։ Պարոն Ջանջուղազյանը նույնիսկ մեր նախորդ քննարկմանը շատ կոնկրետ թվեր նշեց, թե տարեկան դա ինչքան ներդրում է, եւ պետք է այդտեղ հասկանալ, օրինակ, կառավարությունը ինչքան պետք է ներդրում անի կապիտալ ծրագրերում, ուղիղ արտահանելի հատվածում, որպիսի մասնավորը այդ չափաբաժնով հավելյալ ներդրում անի եւ մենք այդ թիրախին հասնենք, տարեկան մեր 9% աճը ունենանք։ Համապատասխան նախարարությունները, որոնք որ զբաղվում են կապիտալ ծախսերով, ինչ տոկոսային արդյունավետությամբ իրենց ծախսերը պետք է կատարեն եւ ինչ ուղություններով, որպեսզի մենք այդ թիրախները հասնենք։ Այս կոմպլեքս ծրագիրը հենց մեկ անգամ մենք քննարկ ու սա, պարոն վարչապետ, ուղիղ ՄԺԾԾ-ի հետ կապ չունի, էլի ՄԺԾԾ-ում մենք այս տեսքով էլ եթե ընդունենք վաղը քաղաքական որոշում կայացվի, որ մենք $500 million ներդնելու ենք արտահանելի ոլորտում ուղիղ մեր տարբեր գործիքների միջոցով, այդ $500 million գնալու է ներդրումներ բաժնում, այդ թիվը լրացնի, այսինքն ու համապատասխանաբար պետք է բան անենք, էլի փոխենք մեր բյուջետային ծրագիրը։ Հիմա ձեր առաջարկությունը ի՞նչ է։ Պարոն վարչապետ, ես առաջարկում եմ երեք ուղությամբ կոնկրետ ներդրումների ուղությամբ, առաջին ուղություն, կապիտալ ներդրումներ, հիմնական մեր ֆունկցիան, տարածքային կառավարման նախարարությունը ներկայացնի ինչ ենք մենք անում, որպիսի պարոն Ջանջուղազյանը հենց ասած թվի կապիտալ ներդրումները իրականացվեն։ Էկոնոմիկայի նախարարությունը առաջարկի կարգավորող ինչ գործողություններ մենք պետք է անենք, որպիսի այն երկու ուղություններով կարողանանք որոշակի արդյունքների հասնենք։ Այնպիսի ընկերությունը, ինչպիսին ԱՆԻՖ-ն է, կոնկրետ ներկայացնի արտահանելի ոլորտում ինչքան ներդրումներ մենք պետք է իրականացնենք, որպիսի համապատասխանաբար մասնավորնել դրա ինչ-որ պատիկը հավելյալ ներդրում, և մենք որոշակի արդեն ծրագրի կգանք ըստ այդմ։ Ես առաջարկում եմ այն ինչ որ մի ուրվագծեցինք, դրա հիման վրա մենք որոշումը քվեարկենք, ընդունենք և այս ընթացքում շարունակենք։ Ես ասում եմ, որ արդեն ասեցի, որ և բյուջետային և մյուս ծրագրային կոնտեքստում մենք այս կարգի քննարկումներ պետք է առաջկայում շատ հաճախ ունենանք, և հետևաբար ես առաջարկում եմ ընդունենք և շարունակենք աշխատել։ Տրվում է քվեարկությանով Քերենդեն որոշման ընդունմանը, որոշումն ընդունված է։